Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը բացառապես իրավական հարթության մեջ է դիտարկում բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Իրավական գործընթացներ են եւ օրենքով սահմանված կարգով որոշակի ժամանակահատվածում, երբ որ կլինի այս հարցի հետ կապված հանգուցալուծում, իրավական լուծում, այդ լուծման հետ կապված արդեն բարգավաճ Հայաստանը իր գնահատականը կտա։ Մինչև կալանավայր մուտք գործելը լրագրողների հետ կարճ ճեպազրույցում Ռոբերտ Քոչարյանը հայտարարել էր. Հայաստանում ոչ օրենք կա, ոչ էլ օրինականություն։ Դա երկրորդ նախագահի կարծիքն է, որը բնականաբար գոյություն ունենալու իրավունք ունի, օրենքի գերակայության կամ ընդհանրապես օրինականության հետ կապված մեր դիրքորոշումը մենք բազմաթիվ անգամ արտահայտել ենք, մասնավորապես այն մասով, որ օրենքի առաջ բոլորը հավասարապես են, այսպես հավասար եւ պետք է բացառապես այս հարթության մեջ դիտարկել ընդհանրապես տեղի ունեցող բոլոր գործընթացները։ Այսինքն չեք կիսում Ռոբերտ Քոչարյանի այդ մոտեցումը։ Դա երկրորդ նախագահի օրենքի գերակայության հանգամանքը։ Ժամանակի մեջ նաև, երբ որ ամբողջական մենք պատկերը կստանանք գործընթացի, մեր գնահատականները չնշանան։ Արդյոք երկրորդ նախագահի նկատմամբ քաղաքական հետապնդում կա իշխանական եւ ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորները անդրադարձան նաև այս հարցին։ Որևէ մեկը չի կարող իրավաբանի կամ փաստաբանի գործառույթներ իր վրա վերցնել եւ կոնկրետ իրավական մասով գնահատականներ հնչեցնել տեղի ունեցող գործընթացի հետ կապված։ Համենայն դեպս մենք, չունենալով նման ամբողջական տեղեկատվություն եւ չունենալով այդ ոլորտում այսպես որոշակի փորձառություն, մեր վրա նման հանձնարարություն չենք վերցնի։ Կա հատվածական որոշակի այո տեղեկատվություններ, այսպես ժամանակ առ ժամանակ հրապարակվում են եւ այլն, բայց այս ամեն ինչը պետք է դիտարկել ամբողջականության համատեքստում, քանի դեռ չկա ամբողջական պատկեր։ Այս հարցի հետ կապված բնական է, որ մենք զերծ ենք մնալու այդ հարցի հետ կապված որևէ մեկնաբանություն տալու։ Իհարկե ոչ մի քաղաքական հետապնդում չկա ստի։ Նախ ամենից առաջ ասեմ, որ ի սկզբանե գործիք ասացումը եւ սահմանադրական դատարան ուղարկելու մասին որոշման օրինականության վերաբերյալ կասկածներ կային։ Մենք քաղաքական հետապնդման տարեր չենք տեսնում եւ այս գործը մեզ համար զուտ իրավական գործընթացը։ Խոսելով սահմանադրական դատարանի նորընտիր դատավոր Վահե Գրիգորյանի հայտարարության մասին, Իվետա Տոնոյանը նշեց. Վերջին ժամանակահատվածում այսպես կոնկրետ սահմանադրացավ է որոշակի առումով առաջացել եւ մեր ներքաղաքական օրակարգի բազմաթիվ չլուծված ու նաեւ արտաքին քաղաքականության մասով բազմաթիվ չլուծված հարցերի ֆոնին Վահե Գրիգորյանի այս կամ այն հայտարարությունը այսպես դառնում է բուրըն քննարկման առարկա։ Նախկինում հայտարարվում է ոչ լեգիտիմ նախագահի գոյության մասին, այնուհետեւ ոչ լեգիտիմ նախագահի իր ձևակերպման, ոչ լեգիտիմ նախագահի կողմից առաջադրվում է թեկնածու, ընտրվում է սահմանադրական դատարանի դատավոր եւ հետագայում է նման այսպես աշխարհացուց հայտարարություններով է հանդես գալիս։ Ում են սահմանադրական դատարանի նախագահ համարում իմ քայլն ու լուսավոր Հայաստանը։ Սահմանադրական դատարանի նախագահը պետք է լինի դատավոր, այսքան։ Հրայր Թովմասյանը բոլոր չափանիշներով այսօր համարվում է դատավոր եւ ցանկացած մեկնաբանություն, անհատական մեկնաբանություն սահմանադրական նորմերի վերաբերյալ մեզ համար դա անընդունելի է, թե ով է սահմանադրական դատարանի դատավոր եւ թե այն նորմերը, որոնք վիճարկեց պարոն Վահե Գրիգորյանը, ես կարծում եմ մենք պետք է բոլորս զերծ մնանք դրա մեկնաբանություններից եւ դա այդ մեկնաբանությունը կարող է տալ միայն սահմանադրական դատարանը։ Անի Սամսոնյանը կարծում է, եթե Վահե Գրիգորյանը չդառնա սահմանադրական դատարանի նախագահ, նա լուրջ խնդիրներ կունենա։ Քաղաքականից տնտեսական նախորդ շաբաթ առաջին անգամ էր երկրում էին Հայաստան-Վիետնամ բարեկամական խմբի պատվիրակության անդամները։ Առիթ ենք ունեցել հանդիպումներ կազմակերպելու Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար պարոն Ծառուկյանի հետ, ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի հետ, Աբովյանի քաղաքապետի հետ, տարբեր ձեռնարկություններ ենք այցեր կազմակերպել, ավելի մոտիկից ծանոթացրել Հայաստանի տնտեսական իրավիճակը եւ հնարավոր բիզնես ներգրավվածությունը Վիետնամի կողմից եւ նրանց գործընկեր երկրների բիզնես ներկայացուցիչների կողմից։ Շփումները վկայել են, որ կա տնտեսական, սոցիալական չիրացվածներ ուշ, ինչի առիթով առաջիկայում տարբեր նախաձեռնություններ կիրականացվեն։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։